թվով 10-րդ համերգնամեզ մոտ, այսինքն ունեցել ենք և գարնանային համերգներ, և Քրիսմասին նվիրված համերգներ, և այժմ առաջի անգամ է, որ երեխաները արդեն մասնակցում են երկու բաժնով, արդեն ունենում ենք երկու համերգ մեկ օրվա մեջ, և առաջի խումբը արդեն շատ հաջող ելույթ ունեցավ, և շուտով կսկսենք երկրորդ բաժինը. Ուրախ եմ, որ գործիքները շատացել են, արդեն անգամ ունեցանք սրինգի կատարում, ջութակի կատարում, վոկալի աշակերտներն են բավականի շատացել, լավա, որ ժանրային տարբերություն կա, հիմա երկրորդ բաժնում մեզ մոտ կմասնակցեն ժողովրդական Պապին Պողոսյանի աշակերտները, կան տարբեր ուսուցիչները, ամեն մեկի իր ոճով դաստիարակում այր աշակերտներին և հետարքիր այդ բազմազանությունը տեսնել բեմի վրա։ Առաջին հերթին ուզե անդրադառնալ մեր հայրենիքում տեղի ունեցած իրադարձություններին, որոնք մեզանից ոչ մեկի անտարբեր չթողեցին։